Արցախի ժողովրդավար ու խաղաղասեր ազգաբնակչությունն այսօր ենթարկվում է ավտորիտար ադրբեջանական ռեժիմի կողմից իրականացվող էթնիկ զտումների եւ կանգնած է ցեղասպանության սպառնալիքի առջեւ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շարունակում է ուշ սպառնալիքներ գործադրել եւ ահաբեկչություն իրականացնել, նպատակ ունենալով արտաքսել կամ բնաջնջել Արցախի քաղաքացիներին եւ առանց հետևանքների վերահսկողություն հաստատել հայկական տարածքների վրա։ Շուրջ 7 ամիս Արցախի ժողովուրդն ապրում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի անօրինական շրջափակման պայմաններում, ինչը միջազգային իրավունքի եւ հրադադարի մասին 2020 թվականին ստորագրված Եռակողմ հայտարարության խախտում է։ Արցախն օգտագործվել է որպես սակարկության առարկա բանակցային գործընթացում, առանց որևէ ներկայացվածության, ինչը հակասում է Միացյալ Նահանգների դավանած արժեքներին եւ միջազգային իրավունքին։ Բոլոր ժողովուրդներն ունեն ինքնորոշման իրավունք։ Արցախի Հանրապետությունը 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեով միակամ հռչակեց իր անկախությունը եւ այդ քայլը համահունչ էր միջազգային իրավունքի, ինչպես նաեւ ՄԱԿ-ի կողմից 1970 թվականին վավերացված պետությունների միջև բարեկամական հարաբերությունների ու համագործակցության դաշնագրի դրույթներին։ Ժողովրդավարական ճանապարհով ընտրված Արցախի կառավարությունը շարունակում է բարձրաձայնել միջազգայինորեն ճանաչված ձևաչափով Ադրբեջանի հետ խաղաղ բանակցային գործընթացում ներգրավելու իր ցանկության մասին, որպես իրավահավասար կողմ, ինչը պետք է լինի անվտանգության, ինքնորոշման իրավունքի հարցում միջազգային երաշխիքների առկայության եւ բանակցող կողմերի պարտավորությունների կատարման պայմաններում։ Արցախում ապրող 120 000 հայերի անվտանգությունն ու իրավունքները չեն կարող երաշխավորվել Իլհամ Ալիևի ավտորիտար իշխանության կողմից, որը տարիներ շարունակ կազմակերպել է բազմաթիվ վայրագություններ արցախահայերի նկատմամբ, ներառյալ Շուշիի եւ Հադրութի հազարավոր հայերի էթնիկ զտումները 2020 թվականի պատերազմի ժամանակ։ Ադրբեջանցիներն իրականացրել են նաեւ հայ ռազմագերիների խոշտանգումներ ու սպանություններ, ոչնչացրել են Արցախում հայկական կրոնական եւ մշակութային արժեքները։ Միացյալ Նահանգները պետք է շարունակի աջակցել Արցախի ժողովրդին եւ կանգնել նրա կողքին, հասնելու այն ճանաչմանը, որին արցախահայությունն արժանի է ի թիվս այլ ժողովուրդների։ Միացյալ Նահանգները պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկի Արցախում մարդու իրավունքների պաշտպանության համար, դատապարտելով Ադրբեջանի կողմից հրադադարի խախտումները։ Միացյալ Նահանգները պետք է կոչ անի Ադրբեջանին անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին, պատժամիջոցների եւ օգնության դադարեցման միջոցով Ադրբեջանին պատասխանատվության ենթարկի Լաչինի միջանցքի շարունակական շրջափակման համար։ Պետք է ապահովի Արցախի ժողովրդի պաշտպանությունն ու ինքնորոշման իրավունքը, առավել եւս, որ արցախահայությունը հայտարարել է, որ չի հրաժարվի անկախության իր իրավունքից եւ արժանապատիվ խաղաղ կյանքով ապրելու նպատակադրությունից։